Մենք պատմեցինք, ներկայացրեցինք դիմում ուղարկեցիք, ինչ արձագանք եղավ ու առհասարակայնորեն սպասել։ Դեռ ոչ մի արձագանք ես չեմ նկատել, խաբվել ենք, փողերը մուծել ենք, վճարել ենք, ունենք չեկեր ամբողջությամբ, որը մուծել ենք բանկերով, որ խաբել են, որ ֆրանսիական բանկն է տրամադրում է 0.3 տոկոսով վարկեր, մուծումներն արեք, այսքան, ինչ ասել են արել ենք, ու տենց կորել են Facebook-ից, անհայտացել են, չեն վճարել։ Այո, դիմել եմ ԱԱՑ եմ, դիմեմ մի տարի տարամբերին, հետո ասին դե չենք կարողանում բռնել այդ հանցախումբը, երբ որ կբռնենք տեղյակ կպահենք։ Մի տարի ես գնացել եմ ԱԱՑ եկե ու ոչ մի պատասխան, ոչ մի դրական բան։ Հետո դիմել ենք մեր Արարատ քաղաքի ոստիկանության քննչականին, գործ են հարուցել, մի տարի էլ այդտեղ ենք սպասել, ասին միևնույնն է ձեր գումարները հետ չեն վճարի, դուք $5,000։ Քննչականն է ասի, ոստիկանությունում էլ ասի։ Ոստիկանությունում, քննչականում մեզ պատասխանեցին, խի դուք հույս ունեք, որ այդ գումարները հետ կտան, ոչ մի խումբ էլ չեն բռնի, ոչ մեկին էլ չեն ձերբակալի, ոչ էլ դուք ձեր գումարները հետ կստանաք։ Մենք հույս ունենք, որ պարոն Կարագյոզյանը արդար կլինեն, բոլորը կլսենք պարոն Կարագյոզյանին, արդարությունը կվերականգնի եւ կվերադարձնեն այդ գումարները, որովհետեւ շատ են տուժվել, ոչ թե մենակ մենք ենք, այլ հազարավոր մարդիկ են անդադգրում են։ Մենք ինչ հույս պիտի ունենանք, եթե ձեր տրամադրվածությունը։ Դե մենք ասեցինք, որ դուք եք ոստիկանություն, դուք եք պետական օրենքը, որ դուք պիտի զբաղվեք ձեր գործնա, որ պիտի հանցագործությանը բռնեք հանցախմբերին, որ այդ գումարները հետ վերադարձնեք։ Ասեցին այդքան ժամանակ որ մեկին են հետ վերադարձրել, որ ձերը պիտի հետ վերադարձնեն։ Նույն այդ պատասխանը։ Դե եթե կարծեի կմուծեի, միայն այն ժամանակ հասկացա, որ խաբում են, որ վերջում ինձ առաջարկեցին, որ $1,200 վճարեք ձեր մի տարվա վարկի մարումը, որպեսզի մենք հավատանք, որ դուք չեք խաբի, վարկը ստանալուց մուծումները կանեք։ Նոր հասկացա, որ ոնց ես հələ վարկ չեմ ստացել, ինչ մի տարվա մարում մուծեմ, դուք հələ վարկը չեք տրամադրել, դուք ասում եք մի տարվա մարումը մուծեք $1,200։ Ու տեղից, որ մի քիչ վիճաբանության մեջ մտա վիրավորեցի, իրանք սայթից կորան, Facebook-ըս կոտրել էին, ճիշտն ասած, ու տենց էլ ոչ գրեցին, ոչ պատասխանեցին, ոչ էլ։ Հա, միայն օնլայն, ես իրանց չեմ տեսել, ուղղակի մի հատ պասպորտի նկար ուղարկեցին, Գայա, չգիտեմ ինչ ազգանունով, որ բանկի ղեկավարն է, որ մենք ենք տրամադրում վարկերը, հետո խաբեցին ու տենց կորան։ Ոչ մի լումա, դե $1,200 չմուծելուց հետո իրանք անհայտ կորան, ոչ մի պատասխան։ Ազնիվ Գրիգորյան, Արարատից եմ, ես Արարատ գյուղից, այնտեղ եմ ապրում։ Իրանք ինձ հեռախոսա համար տվեցին, որ ես ինչ մարդը ստացել է, մենք չենք խաբում, Մայրինա անունով ինչ որ մեկին համար տվին, զանգեցի, հարցրեցի, ճիշտ է, որ վարկ են տրամադրում, հա, Կիրովականից, հա, ասեց արխային էլի, մուծումները տարա, ես $20,000 ստացել եմ, տուն եմ առի, ասի, կարաս այդ թղթերը մի հատ նկարես ուղարկես ինձ, որ իրոք ստացել ես, էլի, չեն խաբում, ասեց, հա, կուղարկեմ գործի, եմ կգնամ տուն կուղարկեմ, ու տենց էլ չուղարկես։ Չէ, չունեցանք, որովհետև որ ոստիկանություն դիմեցինք, իրան կանչեցին, բռնեցին, բերին այդ աղջկան, որ ինքն էլ հենց խաբել է, որ $20,000 ստացել է, եկավ հասավ, ասես դե ինձ տենց են ասել, ես էլ այդ ձևով ներկայացրել եմ։ Որ մեկն էլ չի եղել, ձեզ հուշի, որ վստահելի չեն։ Դե ճիշտն ասած, ես ուրիշներին չեմ ասել, մենակ իմ ընտանիքի անդամներն են իմացել, իրանք էլ չեն իմացել, հույսով ենք ելել, որ կվերցնենք բարձր տոկոսների վարկերը կփակենք։ Այսքան խարդախության մասին հաղորդում է տարածում, ասում է մի տրվեք, մի տվեք ձեր անձնական տվյալները։ Դե դա արդեն իմ խաբվածությունից հետո եմ ես կարդացել, արդեն էլ ոչ մի բանի մեջ չենք մտել, չենք վստահել, արդեն ուշ էր, արդեն մենք այդքանը վճարել էինք։ Ձեզ գումարը ինչի համար էր պետք կոնկրետ։ Ես բարձր տոկոսով վարկեր ունեի, ես ուզում էի դա 3%-ով վերցնեի, որ բարձր տոկոսով վարկերս փակեի, կարողանայի ինչ-որ այդ ցեխից դուրս գայի։ Էն էլ ավելի ցեխը սկեցինք ու այդքան պարտքերն էլ ավելացան։ Եվ ըստ այդ աղջիկը, որին կանչել էին ոստիկանություն, նրան պատժեցին ինչ։ Ոչ մի բան էլ չասեցին, նրանք երևի